Պատրաստ ես լսել խոսքը։ Այս խոսքը քո համար է, որպեսզի քեզ տա։ Այս խոսքը ֆինանսների մասին ոչ թե նրա համար է, որպեսզի քեզանից վերցնի, այլ նրա համար է, որպեսզի քեզ տա։ Սա քո օգտի համար է, որպեսզի ոչ թե լինի քեզանից, այլ դեպի քեզ, ասա ամեն։ Ամեն։ Հիմա ես կբացատրեմ ինչի նկատի ունեմ, սիրելիներս։ Նախ ասեմ, ես ծառայում եմ Եղեգնաձոր քաղաքում եւ Ստեփանակերտում։ Եթե ինձ երկար չեք տեսել, գիտեք հիմա ոնց է, որ ինչ որ մեկին երկար չեն տեսնում, ասում են, աղ չի կարող աշխարհա գնացել։ Չէ, միսիա է գնացել։ Միանգամից աշխարհ մի ուղարկեք միսիա։ Այնպես որ ես ծառայում եմ Եղեգնաձոր քաղաքում, ես ծառայում եմ Ստեփանակերտում ու մենք իրար հետ հիմա ունենք հրաշալի ժամանակ, գիտեք ինչի, որ ցանենք։ Այսօրվա իմ խոսքը ես վերնագրել եմ այսպես. Սերմիտ անուն դիր։ Գիտեք, տարբեր կողմերից Աստվածաշունչը խոսում է ֆինանսների մասին։ Հա, մենք տեսնում ենք 10-րդի մասին է Աստվածաշունչը խոսում, մենք տեսնում ենք զոհի մասին է խոսում, երբ որ դու քեզանից կտրում ես ինչ-որ մի գումար, մեծ գումար, որ զոհ է քո համար, ու տալիս ես արքայության մեջ։ Մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը խոսում է նվիրատվության մասին։ Ամեն։ Մենք տեսնում ենք, որ Աստվածաշունչը խոսում է գործընկերության մասին։ Բայց մենք տեսնում ենք նաև, որ Աստվածաշունչը շատ խոսում է սիրելիներս ցանելու մասին։ Ցանելու։ Ու Աստծո խոսքը ասում է, Ծննդոց 8-րդ գլխում ասում է, քանի դեռ երկինքն ու երկիրը կան, ցանքը եւ հունձքը չի դադարելու։ Այսինքն սա օրենք է, որը որ գործելու է։ Ու ես ուզում եմ մենք այսօր իրար հետ սովորենք ինչպես ցանենք, որ հնձենք։ Եկեք գնանք Ժողովող գիրք, Ժողովող 11:4։ Ես կարդամ, դուք հավատացեք, որ ես խոսքից եմ կարդում, մինչև էկրաններին կհայտնվի։ Քամուն դիտողը չի ցանի եւ ամպերին նայողը չի հնձի։ Աստվածաշունչը սիրելիներս ոչ միայն խոսում է ցանելու մասին, այլ նաև հնձելու մասին։ Ու այսօր կարիք կա, որ եկեղեցին սովորի ոչ միայն ցանել, այլ նաև հնձել։ Գիտես, ես հավատում եմ, որ այսօրվա խոսքը ոչ միայն այս ժամանակի հենց հիմիկվա ցանելու հնձելու մասին է լինելու, այլ քո ամբողջ կյանքում, եթե դու ուղղակի վերցնես խոսք, քո ամբողջ կյանքում օգտագործես սա Աստծո խոսքը, դու միշտ կլինես մարդ, ով ունի ինչ-որ բան հնձելու։ Երբ որ գյուղացին ինչ-որ բան է ցանում, օրինակ կարտոֆիլ կամ ցորեն։ Երբ որ գյուղացին կարտոֆիլը դնում է հողի մեջ, ամբողջ հարցը ոչ թե սրանումն է, որ հողը ինձանից տարավ, այլ ամբողջ հարցը սրանումն է, որ հողը ինձ ինչ է անելու, տալու է։ Երբ որ ես խոսքս ավարտեմ, անցնելու են դույլեր, ու դու այդ դույլերին նայ որպես արքայության դույլեր։ Ու ամբողջ հարցը սիրելիներս ոչ թե նրանում է, որ դույլը քեզանից տանելու է, այլ ամբողջ հարցը նրանում է, որ դույլը քեզ տալու է։ Հասկանում եք։ Մենք ցանում ենք արքայության մեջ, մենք հնձում ենք արքայությունից։ Երբ որ ինչ-որ մեկը, ես գյուղացիների հետ շատ եմ շփվում ինձ ծառայության բնույթով, կա ստեղ ինչ-որ մարդ, որ ինչ-որ բան իր կյանքի ժամանակ ցանել է, ցորեն, գարի, զատիկի ցորեն, կարտոֆիլ, հա, համարյա բոլորը։ Գիտեք, երբ որ մեր եկեղեցում եմ ասում, բոլորն են ձեռ բարձրացնում, որտեղ բոլորը ցանել են։ Սիրելիներս, պատկերացնենք, մենք ունենք մի փոքր այգի, 100 քառակուսի։ Պատկերացնենք, այս մասը մի այգի է, ու մենք պիտի ցանենք այս այգիում։ Առաջի բանը, որ մենք անելու ենք այգիում, մենք ցանկապատելու ենք այգին, ամեն։ Եթե կարելի է ցանկապատի նկարը ցույց տվեք, մենք ցանկապատելու ենք այգին, որպեսզի ինչ լինի, որպեսզի դրսից ինչ որ մեկը չգա եւ մեր ցանածը տրորի։ Ամեն։ Որպեսզի թշնամին, որպեսզի արգելեմ թշնամուն, որ ուտի։
Այսինքն ցանկապատը սա մեր 10-որդն է, որ մենք առանձնացնում ենք մեր գումարներից ու մեր 10-որդը դա պաշտպանություն է մեր մնացած 90%-ի վրա։ Ամեն։ Հաջորդ բանը, որ մենք անում ենք, մենք ցանում ենք։ Օրինակի համար ցանում ենք կարտոֆիլ։ Ահա։ Տեսեք, գեղեցիկ կարտոֆիլներ են հողի մեջ։ Երբ որ գյուղացին կարտոֆիլը դնում է հողի մեջ, ինքը չի մտածում հողը տարավ։ Ինքը մտածում է հողը տալու է։ Սիրելիս, սա շատ կարևոր է։ Եթե դու հիմա մտածես հողը տարավ, քեզ կլինի քո ասածի պես։ Այո, հողը կտանի։ Բայց եթե դու այսօր հասկանաս, որ այս հողը, արքայության հողը, եկեղեցու հողը քեզանից տանելու համար չի, այլ քեզ տալու համար է, գիտեք ինչ կկատարվի։ Դու կսկսես հնձել, որովհետև դու այսօր տրամադրվեցիր, վերցնելով խոսքը, որ ես չեմ տալիս եւ դա կորում է, ես տալիս եմ, որ հնձեմ։ Ամեն։ Բայց մի կարևոր բան կա, երբ որ մենք կարտոֆիլը ցանում ենք, երբ որ մենք Փարիզ ենք պատում մեր տարածքը, միայն դա բավական չի, որ կարտոֆիլը աճի։ Գիտեք ինչ է պետք։ Երբ որ կարտոֆիլը ծլում է, մի քիչ։ Գիտեք ինչ են անում։ Ինչ են անում։ Ջրում են։ Ջրում են, սիրելիներս։ Այսօր հավատացյալների խնդիրը գիտեք որն է։ Մենք լավ ցանել գիտենք, մենք ջրել եւ հնձել չգիտենք։ Շատ կարևոր է, որ ես ու դու սովորենք ջրել են սերմը, որը որ ցանում ենք, սիրելիներս։ Իսկ ջուրը դա Աստծո խոսքն է։ Ցանկացած տեղ Աստվածաշնչում, երբ որ դու հանդիպում ես ջրին, դու դա կարող ես համեմատել Աստծո խոսքի հետ։ Ջուրը դա Աստծո խոսքն է, ու երբ որ դու ցանում ես արքայության մեջ, որպեսզի քո սերմը պտուղ տա ու դու ժամանակին հնձես, դու պիտի խոսես խոսքը, ոչ թե անհավատություն։ Ինչքան է լինում, երբ որ մենք ցանում ենք, Տերը մեր սրտին դնում է սերմել, օրինակ 20,000, 50,000 կամ մեծ գումար, օրինակ $100, ու հետո մենք սկսում ենք, առավոտյան արթնանում ենք, ու հերթական անգամ, չգիտեմ, ձախ ոտից ենք արթնանում, աջ ոտից ենք արթնանում, չգիտեմ ու մոտ ոնց է, բայց դա էական չի։ Ու սկսում ենք, փող չկա։ Երբ որ երեխան գալիս է ինչ-որ բանի փող ուզելու, մենք ասում ենք փող չկա։ Դու գիտես ինչ ես անում այդ ժամանակ։ Դու էլի ջրում ես, բայց ժավելով։ Դու կասես հովիվ, բա ինչ պիտի անենք։ Պիտի խոսքը խոսես։ Պիտի խոսես, որ դու օրհնված ես։ Պիտի խոսես, որ դու Աբրահամի ժառանգն ես, որ Աստծո օրհնությունները քեզ են պատկանում։ Երբ որ քո գումարները վերջանում են, դու պիտի խոսես հավատք, ոչ թե անհավատություն։ Երբ որ քո երեխան գալիս է ինչ-որ բան ուզելու, գիտեք, մենք երբեք չենք ասում փող չկա մեր երեխաներին։ Իրանք չգիտեն, որ փող չի լինում։ Իրանք միշտ գիտեն, որ փող կա։ Գիտեք ինչի, որովհետև մենք երբեք չենք ասում փող չկա։ Մենք ասում ենք վաղը կառնեմ բալես։ Ու վաղը գումարը գալիս է։ Մեր երեխեքը գիտեն, որ իրանք օրհնված են Աբրահամի, Իսահակի եւ Հակոբի օրհնություններով, որ իրանք ժառանգ են։ Մենք ժառանգորդ ենք, Աստծո խոսքը ասում է Հռոմեացիների 4-րդ գլխում, որ աշխարհը ժառանգելու խոստմունքը տրվեց ոչ միայն Աբրահամին, այլ նաև նրա սերունդին։ Իսկ եկեղեցին այսօր հավատքով Աբրահամի սերունդն է։ Ամեն։ Գիտեք մենք ինչ արեցինք, երբ որ մեր Աստվածաշնչերը բարձր պահած էր։ Մենք խոսքը հռչակեցինք։ Մենք խոսքը խոսեցինք։ Դժվարությունների ժամանակ, եթե դու խոսես դժվարությունները քո, դու կմնաս դժվարությունների մեջ։ Եթե դու սովորես դժվարությունների ժամանակ խոսել խոսքը, այն խոսքը, այն Աստծո խոսքը, որ դու խոսելու ես, քեզ հանելու է այդ դժվարություններից։ Եվ Աստված ստեղծեց երկիրն ու երկինքը, եւ երկիրը մութ էր ու անձև, եւ Աստված ասեց թող լույս լինի։ Աստված չասեց այն ինչ որ կա։ Եթե Աստված ասեր երկիրը մութ ու անձև, երկիրը հավիտյան կմնար մութ ու անձև։ Աստված չասեց այն ինչ որ կա, Աստված խոսեց այն, ինչ որ պիտի լինի, ինչ որ ինքը ուզում է որ լինի։ Սիրելիներս, երբ որ մենք ցանում ենք, եկեք նաև ջրենք, ոչ թե խոսենք այն ինչ որ կա, այլ խոսենք այն,
ինչ որ պիտի լինի Հիսուսի անունով։ Ամեն։ Ու նաև ուզում եմ խոսել մի սերմից, որ հիմնականում սերմերը, երբ որ դու ցանում ես, դու պիտի ցանես, հետո ջրես, հա? Բայց կան սերմերի տիպեր, խնդրում եմ լոբին ցույց տվեք, եթե կարելի է, որ դու ոչ թե իրան ցանում ես, հետո ես ջրում, այլ դու իրան պիտի ջրես, հետո ցանես։ Դու իրան պիտի թրջես, դու իրան պիտի դնես ջրի մեջ, հետո նոր ցանես։ Ամեն։ Կա սերմ, որը որ դու, երբ որ ցանում ես, դու իրան պիտի խոսես խոսքով, դու իրան պիտի լավ ճպճպացնես Աստծո խոսքով, լավ թրջես Աստծո խոսքով ու նոր ցանես արքայության մեջ։ Ու նաև շատ կարևոր է սիրելիս, որ դու իմանաս ժամանակները։ Երբ որ մենք ցանում ենք կարտոֆիլ, դա մի անգամ է։ Մենք գարունը ցանում ենք կարտոֆիլ, աշունը հնձում ենք կարտոֆիլ։ Դա մի անգամ է ու մի դույլ։ Երբ որ մենք ցանում ենք լոլիկ, խնդրում եմ լոլիկի նկարը, եթե կարելի է։ Մենք գարունը ցանում ենք լոլիկ, մենք աշունը հնձում ենք լոլիկ։ Այսինքն մենք գիտենք, որ ժամանակը կարճ է, մի քանի ամիս է, ամեն։ Իսկ երբ որ մենք ցանում ենք դեղց կամ խնձոր, մենք չենք հնձում մի անգամից։ Կան սերմեր սիրելիներս, եւ սա այն սերմերն են, որոնք դու թրջում ես լավ Աստծո խոսքով, որը որ երբ դու ցանում ես ու դու ջրում ես, քեզ պետք է որ անցնի ժամանակ, քեզ պետք է անցնի մի տարի, 2 տարի, 3 տարի ու 4-րդ տարին բերքը դեղց է տալիս։ Դու կարիք չունես ամեն անգամ դեղց ցանելու ամեն տարի, ինչպես կարտոֆիլ ես ցանում, դու մի անգամ ցանում ես։ Դու հասկանում ես, վերցնում ես այն ինչ որ ասում եմ։ Դու մի անգամ ցանում ես, հետո դու տարիներ շարունակ հնձում ես։ Եթե ֆիզիկական աշխարհում դա տարբեր են այդ սերմերը, դա լոբին ու դեղցը իրարից տարբեր են, ապա հոգևոր աշխարհում դա նույն սերմն է, որը որ դու մի անգամ կցանես, հետո կջրես Աստծո խոսքով ու դու կհնձես ու կհնձես։ Հալելույա։ Եկեք վերցնենք մեր ձեռքերում մեր սերմը։ Գիտես, միգուցե դու հիմա նստած ես ու Տերը քեզ ինչ-որ բան է խոսում, ինչ-որ գումար է ասում, ու դու հիմա չունես քո մոտ։ Ոչինչ։ Դու այսպես քո ձեռքերի մեջ վերցրու այդ գումարը, միգուցե քո մոտ 20,000 դրամ, բայց Տերը ասում է 100,000 դրամ, միգուցե քո մոտ 700 դրամ, բայց Տերը ասում է 5,000 դրամ, դա էական չի, սիրելիս, դա ամենևին էական չի։ Բայց այն ինչ որ Տերը քեզ ասում է, ու եթե նույնիսկ դու չունես, դու ասա ոչինչ, ես հավատքով վերցնում եմ սա, դու խոսի այդ սերմին, բայց երբ որ ունենաս հնարավորություն, երբ որ արքայության հողի հետ, դույլի հետ շփվելու հնարավորություն կունենաս, դու այդ շանսը քեզանից բաց չթողես։ Գիտես, գյուղացին ուղղակի այսպես չի գյուղացու մոտ, որ սենց անցնում է, ինքը ինչ որ այգու կողքով անցնում է ու սենց անցնում է ու ինչ կարելի է ցանել, դե լավ, գրպանումս ինչ կա, մի երկու տարեվացաղիկ լավ ցանեմ։ Չէ, այդպես չի։ Ինքը գիտի ինքը ինչա ցանում։ Ինքը գնում սերմը վերցնում ու բերում ցանում է։ Եթե մենք այսօր խոսում ենք ցանելու ու հնձելու մասին, եթե դու ուզում ես սովորես արքայությունից հնձել, արքայությունից վերցնել ու լինել պտղաբեր ֆինանսների մեջ, դու պետք է ցանես, ջրես ու ժամանակին հնձես Հիսուսի անունով։ Միգուցե այսօր դու ցանում ես քո տունը։ Դու կասես հով, բայց ես փող եմ ցանում։ Գիտեք, երբ որ մենք լոլիկ ենք ցանում, մենք մի հատ փուջուր բան ենք ցանում։ Իրա կորիզը։ Պատկերացնում եք, ես գնում եմ Լիբանան ու հովիվ Սևակը գործ անում իրանց այգիում։ Ասում եմ, Սևակ, ինչ ես անում։ Ասում է, լոլիկ եմ ցանում։ Ասում եմ, բայց դա լոլիկ չի, ոնց որ ինչ-որ փուջուր բան է։ Դե ասում է, լոլիկ է։ Չէ որ երբ որ ինքը նայում է այդ սերմին, ինքը լոլիկ է տեսնում։ Չէ որ երբ որ մենք նայում ենք վարունգի սերմին, հալելույա։ Եկեք աղոթենք քույրիկի համար։ Հալելույա, Հիսուսի անունով մենք հռչակում ենք կատարյալ առողջություն Հիսուսի անունով։ Ուժերը գալիս են, զորանում է։ Մենք խոսում ենք ամեն խնդրի ու արգելում ենք Հիսուսի անունով, ասում ենք գերբնական առողջություն։
Հիմա իմ հետ ասա ես առողջ եմ, կատարյալ, Հիսուսի անունով, ես բժշկված եմ, հենց հիմա խնդիրը անցնում է, Հիսուսի անունով, ամեն։ Տեսեք սիրելիներս, երբ որ մենք ցանում ենք վարունգի կորիզը, փոքր մի բան, հա, մենք ասում ենք մենք վարունգ ենք ցանում, այդպես է թե չէ։ Երբ որ մենք ցանում ենք լոլիկի կորիզը, մենք ասում ենք մենք լոլիկ ենք ցանում, մենք չենք ասում ենք լոլիկի կորիզ ենք ցանում։ Ու միգուցե դու այսօր քո ձեռքում ունես քո տունը, միգուցե դու այսօր քո ձեռքում բռնել ես քո մեքենան, միգուցե քո աշխատավարձի բարձրացումը ես չգիտեմ դու ինչ ես ցանում, բայց դու ինքդ քո սերմին անուն դիր։ Ամեն։ Եկեք մեր ձեռքում վերցնենք մեր սերմը, ու եկեք խոսենք օրհնություն մեր սերմի վրա։ Հալելույա։ Տեր Հիսուսի անունով մենք խոսում ենք օրհնություն մեր սերմի վրա։ Ու մենք խոսում ենք, որ այս սերմը Հիսուս Քրիստոսի անունով լինելու է պտղաբեր սերմ, արքայության մեջ եւ մեր կյանքում Հիսուսի անունով, եւ մենք հնձելու ենք 100-ապատիկ։ Մենք խոսում ենք Աստծո խոսքը եւ մենք ասում ենք, որ մեր սերմը օրհնված է։ Ասա իմ հետ, ասա իմ սերմը օրհնված է։ Իմ ֆինանսները օրհնված են, իմ ընտանիքը օրհնված է Հիսուսի անունով։ Ամեն։